Յուղապետ ներկաներ, ինչպես սրբազանը սկզբում ասաց, այսօր յուրաքանչյուրս անանձնական ուրախության պահ ենք ապրում, քանի որ այն ինչ որ այսօր կատարվեց եւ արվեց, մեկ անձի համար չարվեց կամ մեկ ընտանիքի, այլ ամբողջ գյուղի բոլոր հավատացյալների համար։ Եվ այս ուրախության պահին է, որ ես իմ որդիական շնորհակալությունը պիտի հայտնեմ սրբազանին, ով հակառակ իր բազմազբաղ ժամանակի, բայց միշտ սիրով ընդառաջում է մեր խնդրանքներին եւ գալիս եւ մեր թեմում արարողությունները ղեկավարում է, օծում է եւ այս ուրախությունը վայելում ենք բոլորս։ Շնորհակալությունս պիտի հայտնեմ մարսպետին, իր ընտանիքին եւ ոչ միայն այս զանգի հետ կապված, այլեւ եկեղեցու լուսավորության եւ տարածքի բարեկարգման համար։ Շնորհակալ ենք ձեր հանձնարարության համար եւ ինչպես Անտուան դ Սենտ-Էքզուպերին պիտի ասեր, մարդ լինել նշանակում է պատասխանատու լինել, գիտակցելով, որ փոքարը դնելով նպաստում ես երկրի կառուցմանը։ Գուցե ոմանց համար սա փոքր բան թվա, բայց կաթիլներից է ծովը առաջանում, եւ թող ամեն մարդ կարողանա իր կարելուն չափով որևէ բան բերի եկեղեցու համար, եւ մենք արդյունքում կունենանք ավելի բարեկարգ, ավելի զարդարված, բարեզարդված եւ նաեւ ումանավանդ հավատացնելով լեցուն եկեղեցի, որ յուրաքանչյուրիս համար ներշնչանքի աղբյուր է, յուրաքանչյուր հոգեվորականի համար գաղտնի ուժ, զսպանակող ուժ, ծառայությունն ավելի աստվածահաճոյ ձևով կատարելու համար։ Շնորհակալ ենք բոլոր ներկաներին, մեր սիրելի գյուղապետին, ոստիկանապետին, բոլոր ներկաների նույներին եւ աղոթում ենք, որ ինչպես արարողության մեջ ասվեց, այս զանգը երբ որ հնչի, ուրախության ավետիս բերի բոլորի սիրելիներ, մանավանդ գյուղի համար, երբեք հուշ կան զանգ չլինի, երբեք հուշ, ցավ, ողբերգություն չազդարարի, այլ միայն ուրախություն, բերկրանք ու ավետիս։ Այս մտածումներով սիրելիներ, շնորհավորում ենք ամենքիս, մաղթում ենք, որ Աստուածը եւ խաչը բոլորիս պահապան եւ հովանի լինի, եւ Աստված ամենքի շնորհի քաջարոշ կյանքի երկար եւ արեշատ օրեր։ Աստուծերը շնորհ ամենքի հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Շնորհավոր։ Հիմա զանգը պետք է հանենք դուրս, սիրելիներ, ինչպես սրբազանը ասաց, տեղադրենք եւ հնչեցնենք։ Գորուջան։